Ուրեմ ես երեք առիթ մնացել եմ ավանդատանում դրան, զորք ուղարկելու մասին որովից է խոսք չկա այս առումով, մենք նախատեսում ենք ինչպես վարչապետը հայտարարել է ուղարկել այնտեղ հումանիտար մասնագետների խումբ, որոնք հիմնականում բժիշկներ են եւ ինժեներական մասնագիտությունների ծառայողներ են, որոնք պետք է այնտեղ իրականացնեն հումանիտար աջակցություն հիմնականում հայկական համայնքին, որոնք տեղաբաշխված են հարակից տարածքում, հարակից խաղաղ։ Զորքի մասին խոսք չկա։